Սա ինչ անապարն է, որ ես ամեն օր հոգևոր ծառայության եմ գնում։ Հատկապես այդ պատերազմյան այս շրջանում շատ կարևոր է հոգևորականի դերը, լինել զինվորի կողքին, խոսել։ Երբ որ զորամասում եմ լինում, կարող են մոտենալ եւ ամենաանկեղծ հարցադրումները կատարել եւ շատ ուշադրությամբ լսել այն պատասխանը, որի կարիքը իրենք իսկապես ունեն։ Եվ երբ որ մենք կարողանանք այդ հոգևոր ապրումը, այդ շփումը ապահովել, սրանով կստացվի, որ մեր զինվորներն էլ իրենց մարտական խնդիրները եւ առաջադրանքները հնարավորինս ճիշտ եւ ժամանակին կատարեն։ Տղաները ներսում են։ Գնդերեց լինել խաղաղ պայմաններում, գնդերեց լինել զինվորների համար, երբ որ իրենք չունեն վտանգային գիտակցումը, այն ծանր ապրումները, ինչ որ պատերազմական վիճակում, այլ է, եւ այլ է լինել գնդերեց եւ հոգեվորական սպայի զինվորի համար, ովքեր անցան 44 օրերի ծանր պատերազմական ընթացք։ Փորձակարի պես էր այն իմաստով, որ իդերև ելավ, իհայտ եկան այն բաց տեղերը, այն բաց թողումները, որոնք մենք ունեինք նախքան պատերազմը, եւ կարծես դասի պես էր մեզ համար։ Դերը ու ինքնքը, որ որտեղ որ պետք է գնանք, ինչ ինչ պատճառով, ասենք Եվրոպայի դաձկվելա, որտեղ որ պետք է կանգնենք, դեռ արկանգ է։ Արկը մեզից ասենք 50 մետր են կողմանգ է։ Վստահ եմ, որ Աստված այդ պահին իրապես ձեր կողքին է եղել։ Գուցե դուք նույնիսկ կարող է բարերով չկարողանաք արտահայտել այն ապրումները, ինչ որ զգացել եք, ինչ որ տեսել եք, բայց վստահ եմ, որ յուրաքանչյուրը թել այս պահին իր մտքում ունի այդպիսի հիշողություն այդ օրերի հետ կապված։ Այս վկայությունները բացառիկ կարևոր նշանակություն ունեցող հանգամանքներ են, որ նաև պետք է իրենք այդ փորձառությունը իրենցից հետո եկողներին փոխանցեն։ Զինվորների մեջ էլ կար այդ գիտակցումը, որ եթե իրենք մկրտված լինեն, վստահաբար իրենց և հոգեվիճակը, և մարտադաշտում իրենց ֆիզիկական վիճակը պիտի այլը լինի։ Եվ այդ իմաստով շատ կարևոր էր, որ շատ թեմերից մեր հոգևոր հայրերը, քահանաները միացան բանակում իրենց առաքելությունը իրականացնող քահանաներին և իրականացրեցին շատ-շատ մկրտություններ։ Շատ կարևոր է, և ես շատ ուրախ եմ, որ Մատուռի Մաքրությանը միշտ ճիշտ ձևով հետևում եք, ապրեք տղեր ջան, ապրեք։ Ինձ համար շատ կարևոր է, որ հոգևորականը աղոթքից և օրհնություն բաշխողից զատ իրեն կարողացավ մարտադաշտում զգալ որպես իրական զինվոր, և մարտական գործողություններին իրենց մասնակցությունը բերեցին մեր գնդերեցները, և նաև ցավով պիտի ասեմ, որ մենք ունեցանք նաև զոհված մարտական ընկերներ, գնդերեցներ, որոնք ամեն ժամ և ամեն վարկյանը բաց չթողեցին միայն լինելու զինվորների կողքին։ Քրիստոս մեզ փոխանցում է, չկա ավելի մեծ սեր, քան այն սերը, որ մեկ իր անձը տալիս է իր դիմացինի համար։ Օրհնվեք զորանակ։ Ուրախ եմ ձեզ տեսնել համար, տղեր ջան, ապրեք։ Աշխարհ սարսեց այո, ահա, գետին ընկավ թուրքի գահը, պատմեմ ձեզ Թալյաթի մահը գինիլից, ընկեր ջան գինիլից։ Ինքնաքննություն կատարելու հանգամանքը շատ մեծ էր այս ընթացքում, որովհետև մտովի փորձում է իր վերիշել նախկինում ինչ ես կարողացել զինվորներին տալ, և
ինչ կարող էիր անել, որ չհասցրեցիր անել, կամ չստացվեց անել, կամ բավական ջանք չգործադրեցիր անելու համար, եւ նաեւ կարծում եմ այդ ինքնակնությունը յուրաքանչյուր անձ պիտի իր մեջ ունենա, որովհետեւ դրանով է, որ մենք կարող ենք ջրի երես հանել մեր թերությունները եւ դրանք հետագայում բացառելու նպատակով, իսկ ծրծվելու իմաստով միանշանակ գնդերեցները նույնպես զինվորների եւ սպաների հավասար ծրծվեցին։ Գնդերեցի կարգավիճակը հաճախ նույնպես դու կրում ես նույն այդ մարդկային վախերը, այդ ապրումները, հնարավոր չի զինվորը սպան ունենա դա եւ դու չունենաս, եւ հետեւաբար դու քո ապրումը հաղթարելով պիտի փորձես նաև զինվորներին խրոխտության և խիզախության վիճակներ փոխանցել, հոգեվիճակ փոխանցել, մեր պայքարը չի ավարտվել, մենք պիտի շարունակենք հզորանալ և նաև որպես հոգևորական հզորացնենք մեր զինվորներին մեր խոսքով, մեր մտածումներով և աստվածային ամենակարևոր աստվածային շնորներով։ Հոգևորականի կեցվածքը եւ օրինակը ինչպես խաղաղ պայմաններում, այնպես հատկապես պատերազմական պայմաններում շատ կարևոր է։